Նույն սարերը սպասում էին դեռ։ Մի գարուն էլ անցավ գնաց, մեր սարերը զմրուխտ հագան, մեր պտղատու այգիները ամեն տեսակ ծաղիկ առան, զարդարվեցին, պճնվեցին, բերք բարիքի բուրմունք առան։ Կարծես կրկին լեռները մեր հարսանիքն էին սպասում, սպասում էին ղազանչեցոց։ Մեր սուրբ վանքի զանգ ղողանջին, որ մեր Շուշվա վեհ բարձունքից իր կանչերով հնչեղուհին մի նոր սկիզբը էլ կազդարարեր։ Սպասում էին հարսնացուին, ով շփոթված ու տառապած, դարդ ու ցավից արցունքոտված, կոտորածի բիրտ բույն առած, ստիպված լքեց սարերն իր հարազատ։ Սպասում էին փեսացուին, ով այդ դաժան մութ օրերին իր զենքն առաւ, դիրքեր գնաց ու խոստացավ, որ հետ կգա, գուցե մի օր իրոք կգա։ Այգիները մեր զարդարված սպասում էին, կարծես կրկին, կարծես նորից մանուկները, խինդ ծիծաղով չարաճճիկ բերդ քաղելու էին գալու, ու երկինքն էլ խաղաղ էր այնպես, մեր մանկության հին օրերի պես, կարծես նա չէ, որ փլվել էր պատերազմի սուր հարվածից, կարծես նա չէ, որ զրկվել էր թռչունների մեղմ լայլայից, կարծես մի օր ահավասիկ բարի գալուստ մեզ կասեին հին օրերի պես, կար կրակ է թափում մեր գլխին։ Ջինջ աստղազարդ երկնքի տակ, մեն միայնակ տոկուն կանգնած, տատն ու պապն էլ սպասում էին դեռ։ Կարծես մի օր ահավասիկ բարի գալուստ մեզ կասեին։ Կարծես նորից մանուկները, խինդ ծիծաղով չարաճճիկ բերդ քաղելու էին գալու, ու երկինքն էլ խաղաղ էր այնպես, մեր մանկության հին օրերի պես, կարծես նա չէ, որ փլվել է պատերազմի սուր հարվածից, կարծես նա չէ, որ զրկվել է թռչունների մեղմ լայլայից, կարծես մի օր ահավասիկ բարի գալուստ մեզ կասեին։